Բյուջեի 2023-ի օրենքի նախագիծը գործադիրը հաստատել է բոլոր մանրամասները քննարկելու են տաղավարում մեր հյուրը հանրապետության գլխավոր ֆինանսիստն է պարոն Խաչատրյան ինչպիսին է լինելու 2023-ի բյուջեն 2023 թվականի բյուջեն առանձնահատուկ է նրանով որ այս տարվա տնտեսական նոր իրողությունների վրա է կառուցված գիտեք որ 2022 թվականը տարվա սկզբին կանխատեսվող ցուցանիշների համեմատությամբ ունի էապես ավելի բարենպաստ թվային ցուցանիշներ թե համախառնորդին արդյունքն է ավելի բարձր տեմպերով աճում, թե հարկերն են ավելի մեծ չափով վճարվում գերակատարվում նախատեսված պլանից, ծախսերն են բնականաբար ավելի շատ կատարվելու, քան սկզբնապես որոշված են եղել, և բնականաբար 2023-ը կառուցվելով այս նոր ավելի բարձր բազայի վրա ունենալու է որակապես և քանակապես ավելի զգալի աճ արձանագրող ցուցանիշներ։ Դրանք հիմնականում նորից կառուցված են Կառավարության 2021-26 թվականի ծրագրային միջոցառումների առաջնահերթություններին համապատասխան և այս արագացող ընթացքը մեզ թույլ է տալու ավելի բարձր տեմպերով գնալ այն նպատակների իրականացմանը, որոնք դրված են ծրագրում։ Որ հիմնական ուղություններով է բաշխվելու այսպես առյուծի բաժինը բյուջեի։ Բոլոր ուղություններով մենք ունենք զգալի աճ։ Նախ կցանկանայի պարզաբանել հարկերի հետ կապված հարցը, որովհետև մենք ունենք հարկային եկամուտներից կախված, մեծապես կախված ծախսերի իրականացման շրջանակ, որքան աճում են հարկային եկամուտները, այնքան ավելի շատ ծախսեր են կարողանում կատարել։ Մենք մինչև 2026 թվականը ունենք հարկային եկամուտներն ավելացնելու հավակնոտ նպատակ։ 2022 թվականին սպասում ենք մոտավորապես համախառնորդի արդյունքի նկատմամբ 23.2-ից 23.3% հարկային եկամուտներ, դրանք այս տարի գալիք տարվա բյուջեում նախատեսված են, որ կլինեն 0.4-0.5%-ային կետով ավելի շատ, արդյունքում ապահովելով 2 տրիլիոն 200 միլիարդ դրամը գերազանցող հարկեր։ Ունենք թե կրթության, թե առողջապահության, թե տնտեսական ենթակառուցվածքների ոլորտում զգալիորեն ավելացող, միջինը 10%-ի չափով ավելացող ծախսեր, քան նախատեսված են եղել այս տարվա բյուջեում, և մենք այդ ավելացումների հաշվին նորից կկատարենք քայլ դեպի կառավարության ծրագրով նախատեսված յուրաքանչյուր ուղղությամբ անելիքները կամ դրանց իրականացումը։ Մեծ հաշվով հանրությունը հիմա շատ քննարկում է 2023-ով նախատեսված պաշտպանական ոլորտին ուղղված բյուջեի աճը, խոսքը մոտավորապես 47%-ի մասին է, այսինքն այստեղ փողը չի ավելացել ի հաշիվ մյուս ոլորտների։ Մենք բնականաբար առաջնահերթություն որպես դիտարկում ենք մեր անվտանգային պաշտպանական կարիքների համար հատկացվող բավարար միջոցների լուծումը, այսինքն գնահատում են կարիքները, վեր են հանվում անելիքները և դրանց համապատասխան հատկացումներ են կատարվում։ Ճիշտ եք, միանգամայն ունենք այդտեղ զգալի ֆինանսավորման ավելացում։ Եթե մեր 2023 թվականի պետական բյուջեի նախագծում նախատեսված անելիքները ոչ ընթացիկ ծախսերի գծով նախատեսվում է ավելացնել, մենք կապիտալ ծախսեր ենք իրենց անվանում որպես կանոն, որոնք ներառում են նաև պաշտպանական ուղղությամբ մեր հիմնական ծերբերումները, եթե նախատեսվում է ավելացնել մոտավորապես 200 միլիարդ դրամով մոտավորապես, ապա դրա 3/4-ը մոտավորապես այն ավելացումն է, որ ուղղվելու է դեպի պաշտպանական ոլորտի անելիքները, այսինքն 150-ից ավելին գնալու է դեպի պաշտպանական կարիքները և մնացած 50-ը գնալու են դեպի այն տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքները, որոնք էլ արդեն իսկ ավելացված չափով նախատեսված էին 2022 թվականի բյուջեով, բայց ունենալու են համապատասխան ավելացումներ։ Պահպանվելու է նաև գիտության ֆինանսավորումը բարձր մակարդակով, 2022-ին արդեն բյուջեն ավելացել էր։ Մենք գիտության բնագավառում 6 միլիարդ դրամով ավելի շատ ֆինանսավորում ենք նախատեսել 2023-ին, որի հիմնական մասը նորից առանձնահատուկ է նրանով, որ գնալու են գիտական սարքավորումների ձեռբերման կարիքներին։ Այդ 6 միլիարդ դրամից մոտ 5-ը կամ 4.5-ից գերազանցող չափը նախատեսված է ուղղել այնպիսի սարքավորումների, որոնք պետք է ձևավորեն, իրենք անվանում են ընդհանուր ռեսուրս կենտրոններ, գաղափարն այն է, որ պետք է մի քանի գիտական հաստատություններ, որոնք տարբեր ուղղությամբ հետազոտություններ են իրականացնում, հնարավորություն ունենան օգտվելու միասնական սարքավորված կենտրոններից։ Եվ լրացուցիչ միջոցներ են նախատեսված ժողովրդական վիճակի բարելավմանը, պետք է սպասել նոր ծրագրերի։ 17 միլիարդ դրամի չափով է նախատեսված մոտավորապես այդ տողով ֆինանսավորման ավելացում, ընդհանուր առմամբ սոցիալական հարցերին ուղղվում են մոտ 68 միլիարդ դրամով ավելի, քան նախատեսված եղել 2022 թվականի բյուջեով, բայց միայն ձեր նշած ուղղությամբ մոտ 17, բովանդակությունը եղել է հետևյալը։ Հիշում եք, որ մինչև 2 տարեկան երեխաների համար
նպաստները, որ մայրերին տրվում էին, տարբերակված էին։ Եթե մայրը գտնվում էր կամ հաշվարված էր գյուղական բնակավայրում, ապա նա ստանում էր այդ նպաստը անկախ նրանից, աշխատում է թե չի աշխատում։ Եվ եթե նա գտնվում էր ոչ գյուղական բնակավայրերում, ապա այդ նպաստը ստանում էր միայն այն դեպքում, եթե չէր աշխատում։ Այս տարվա համար կայացված որոշմամբ մայրերին նպաստները տրվելու է բոլոր տեղերում, անկախ նրանից աշխատում են թե չեն աշխատում, մինչև երեխայի 2 տարին լրանալը, համապատասխանաբար այդ ավելացումը այդ միասնական քաղաքականության կամ ընդլայնված եղանակով մայրերին արդեն ընդհանուր չափանիշներով անկախ աշխատելու կամ չաշխատելու հանգամանքից նպաստներ տրամադրելու հետ է կապված։ Բյուջեի նախագիծը առաջիկայում ազգային ժողովում պետք է լինի եւ ավելի լայն քննարկում կիրականացվի։ Երբ սпасել քննարկումներին ենք ուղարկված է ազգային ժողով, գիտեք որ հոկտեմբերի 1-ն այն օրենքով ստանված վերջնաժամկետը, երբ օրենքի նախագիծը ուղարկում է ազգային ժողով քննարկելու, այս ամսվա 30-ից մինչեւ նոյեմբերի առաջին շաբաթվա ավարտը նախատեսվում է հանձնաժողովներում քննարկումներ։ Որպես կանոն նոյեմբերի 10-ը մինչև այն ժամկետն է, երբ այդ քննարկումներն ավարտվում են, հետո պատգամավորները բոլոր խմբակցությունները իրավունք ունեն նախագծով նախատեսված ծախսային ուղղությունների վերաբերյալ կառավարությանը ներկայացնել իրենց դիտարկումները եւ առաջարկությունները, որից հետո արդեն դեկտեմբերի սկզբին օրենքի վերջնական տեսքով ներկայացվում է ազգային ժողովի հաստատմանը։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ձեզ նպես շնորհվեց։